Վենտիկի հանձնաժողովի արձանագրության հրապարակումից հետո ներքաղաքական դաշտում ուժերը քննարկում են ոչ միայն փաստաթղթի բովանդակությունը, այլև փաստաթղթի նշանակությունը։ Նիկոլայ Բաղդասարյանը փաստաթուղթը համարում է հանձնաժողովի նիստի սոսկ արձանագրություն։ Նրա պնդմամբ սա պաշտոնական փաստաթուղթ չէ։ Դա նիստի արձանագրությունն էր, և նիստի արձանագրության ժամանակ տարբեր արձանագրություն, ինչպես է կազմում, տարբեր հանձնաժողովի անդամներ, հանձնաժողովի տարբեր անդամներ տեսակետեր են հայտնում որոշ հարցերի վերաբերյալ, և դա սղագրվում է։ Ռուբեն Մելիքյանի պնդմամբ բնագրով այս փաստաթուղթը զեկույց է, որը վերաբերում է Վենետիկի հանձնաժողովի հերթական նստաշրջանի բովանդակությանը։ Իրենք փաստաթուղթը թարգմանել են արձանագրություն, որովհետև այն քննարկումների ամփոփման մասին էր։ Փաստաթուղթը հրապարակվել է սահմանափակ տարածման նպատակով, այսինքն հասանելիությունն ունեցել միայն հատուկ ծածկագիր ունեցող եվրոպացի պատգամավորներ, սակայն դրա հրապարակումը խախտում չէ։ Երբ մենք հրապարակելիս նշում ենք սահմանափակ տարածման հրապարակվել է, խոսքը չէ վերաբերում փաստաթղթի տեսակին։ Իտեպ մենք հատուկ նաև փաստաթղթի շապիկն ենք հրապարակել, ցույց տալու համար, որ այս փաստաթղթը որևէ սահմանափակում չունի։ Ոչ restricted նույնն է թե սահմանափակ, ոչ էլ confidential նույնն է թե գաղտնի, ռեժիմով չի այսպես հրապարակվել։ Այսինքն փաստաթղթը ըստ էության որևէ իրավական պաշտպանության ենթակա չէ։ Նիկոլայ Բաղդասարյանը կարծում է, որ Վենետիկի հանձնաժողովում այն անդամները, որոնք Հայաստանի դատաիրավական համակարգի վերաբերյալ Հայաստանի իշխանության տեսակետին հակառակ պնդումներ են արել, ունեն ինֆորմացիայի պակաս, և Հայաստանի իշխանության խնդիրն է նրանց հետ քննարկել այդ հարցերը։ Կարելի այդ անդամը, ով նման խոսք ասել, հա, տեսակետ հայտնել, քննարկել այդ անդամի հետ և բացառել, թե դրա նախորդող փուլը ինչ վիճակում է։ Այսինքն, երբ որ դու չես իմանում դատավորները ոնց են դատավոր դարրել, և դառնալուց հետո սկսում ես քննարկել, թե արդյոք վետինգ անել, թե չէ, այստեղ խնդիր կա ինֆորմացիա։ Ռուբեն Մելիքյանը պնդում է, որ հանձնաժողովի նիստում քննարկումների ընթացքում հնչած բովանդակային մտքերը հրապարակելը խախտում է։ Խախտում է նաև փաստաթղթի բովանդակությունը հրապարակելը։ Այսինքն, այն թե նիստի ընթացքում որ անդամը ինչ տեսակետ է հայտնել, որևէ մեկը իրավունք չունի հրապարակելու։ Տեղեկություններ են տալիս, թե մեր տեղեկություններով այս մեկը, այն մեկն է այս մտքերը հայտնել, եւ այլն, այ պետք է այդ մարդկանց իսկապես հարցնել, թե որտեղից այդ տեղեկությունները, եւ արդեն այստեղ մենք իսկապես խնդիր ունենք Վենետիկի հանձնաժողովի ընթացակարգերի խախտման հետ, ասորպես 11-րդ հոդվածի խախտման հետ, եւ այստեղ իսկապես հարցեր կան։ Նիկոլայ Բաղդասարյանը կարծում է, որ հանձնաժողովն ընդամենը առաջարկել է վեթինգն իրականացնել գործող ընթացակարգերով և առանձին հանձնաժողով չստեղծել։ Մինչդեռ Ռուբեն Մելիքյանը համարում է, որ փաստաթուղթը ցույց է տալիս, որ Վենետիկի հանձնաժողովը կտրուկ դեմ է Հայաստանի իշխանության հայտարարած վեթինգին։ Զորափարոյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։